Նիդեռլանդների վարչապետը ինձ գրել է նաև անձնական նամակով, որ իրենք հատուկ ուշադրություն են դարձնում եւ իրենք էլ կաջակցեն, որպեսզի մեր տնտեսվարողները, խոսքը վարդի շուկայի մասին է, որպեսզի հոլանդական շուկաներին հնարավոր լինի հասանելիություն ստանալ։ 8 տարի մենք մեր տնտեսվարողներին աջակցում ենք, խնդրում ենք, հորդորում ենք, որպեսզի ապրանքները բերեն ստանդարտի։ Ծրագրեր ենք արել, ֆինանսավորումներ ենք ապահովել, որպեսզի մեր տնտեսությունը այդ ուղղությամբ շարժվի եւ հիմա նրանք, ովքեր ականջալուր են եղել, նրանք որևէ խնդիր չեն ունենալու, մանավանդ որ պետք է արձանագրենք, որ այս ընթացքում մենք նաև տրանսպորտային նոր հնարավորություններ ունեցանք, Ախալքալակ Կարս երկաթուղու երկու գիծն էլ աշխատում են, հույս ունենք, որ Հայաստան-Թուրքիա երկաթուղին էլ հնարավորինս արագ կբացվի, էլ չեմ ասում TRIP նախագծի իրագործման շրջանակներում իհարկե հնարավորությունները էականորեն կավելանան։